Բարևորը դու գտնում եք Discman Fumbalalik-ում, ու այսօր խոսալու ենք մեր երկու սաբիցյաների մասին, որոնց գիտեք, որ ես ինչ-որ ժամանակով զբաղված եմ, ժամանակ չկար, որ վիդեոներ նկարեի, բայց հիմա քանի որ ազատ եմ, նկարում եմ ես վիդեոն, որ բոլորդ տեղեկանաք սաբիցյայի մասին, այլ սաբիցյաների, և բոլորիդ ավելի պարզ լինի, ինչ է կարողանալու վերցնել, ուրեմն նախ առաջին ասեմ, որ այս սաբիցյայում մենք անում ենք ռազմիկաներ ու մի հատ խաղ, մի հատ գով ասենք ամեն օր նայում, մեկ էլ այստեղ ինքը բերում է ցենս ամեն շաբաթ այստեղ խաղեր է բերում բոլոր 3 տիպի լիգաների, խաղում ենք ու վերցում ենք այդ աչոկները, այդտեղից եթե 4 անգամ կատարում ենք այս ամեն ինչը, վերցում ենք գուլիտին, վերցում ենք 200 այս աչոկից, և այստեղ ինքը բացի այս մշտական տվող 10 աչոկներից ինքը նաև տալիս է այս 3-ից 1-ը, այսինքն կարող ասենք 10 տալու տեղը 15 տա, կամ ասենք 5-ից սրանից տա, կամ ու այդ ձև հավաքում ենք այդ աչոկները, ու արդեն այդ աչոկները ծախսում ենք այ այստեղ, ուրեմն այստեղ տեսնում ենք, որ կա 4 խումբ, որ խումբը ուզում եք ընտեղ անում եք, բայց ամենալավ խումբը էս պահին, դա այս խումբն է, որ ես արել եմ, այստեղից մենք առանց դոնատ կարողանում ենք վերցնել Մեսիին, կարողանում ենք վերցնել նաև Եվրոպա լիգայի այս խաղացողին, և ամբողջ սենց մի հատ լիգա կարանք ավարտենք, այլ մի հատ սենց խումբ, ավարտում ենք այդ ամեն ինչը, ու ստանում ենք միանգամից մեկ լիգայից 2103 ռեյտինգ, 2101 ռեյտինգ, այստեղից էլ 2 հատ փակ ենք կարողանում բացել, և այդ ամեն ինչը առանց դոնատի. Շատ լավ սաբիցյայ, երևի այս ամեն ինչ անում են, որովհետև հաջորդ սաբիցյայի ժամանակ արդեն կլինի նոր ապնավլենին, ու արդեն դուրս կգա նոր վերսիան, այսպես ուզում են ընձեպ տրամադրեն, որ խաղացողները մնան, ու արդեն պատրաստվեն նոր սեզոնին. Այդքան նոր սեզոն չի, որովհետև ինքը ոնց որ սեզոնի շարունակությունը, իսկ դրա մասին արդեն կխոսանք հաջորդ վիդեոյում. Այստեղ նաև ասեմ, որ գալիս եք վերջացնում եք, նաև եկեք այստեղից վերցրեք այս աչոկները ու այս 1000 բուստը, նաև այստեղից կարող եք վերցնել 2 միլիոն փող, բայց այդ կարող եք նույնիսկ ծախսել ուրիշ լիգայում, արդեն ուրիշ լիգայից սկսեք, ուսենց հերթով գաք այս նվերները վերցնեք, որ ավելի շատ բուստ վերցնեք, նաև կարող եք այստեղից իջնել, այստեղից է բուստ վերցնել, և ամենակարևոր բանը այս պահին այդ բուստն է, որտեղ ինքը շատ է տալիս, կարող է նոր սաբիցյան գա ու սկսել քիչ տալը, որտեղ արդեն նոր վերսիան է լինելու, այդ այդքան պարզ չի, բայց հնարավոր տարբերակը։ Այնպես որ հիմա ցույց տամ նաև ցուցակով, որ ավելի պարզ լինի, արդեն ասենք Հելովինի սաբիցյան գնացինք։ Դեն ժողովրդյան ես մեր Չեմպիոնների լիգայի հետ ցուցակն է, տեսնում եք, որ մենք այստեղից վերցնում ենք այսօրական աչոկներից 82400, ու այդ առանց ինչ-որ աբոնիմենտ բան գնելու, նաև վերցնում ենք այս 2595 Չեմպիոնների լիգայի աչոկ, 2845 Եվրոպա լիգայի աչոկ և Կոնֆերենցիոնների լիգայի 3060 աչոկ, այս ամեն ինչը նշանակում է, որ մենք կարող ենք մենակ այս 103-101 այդ սաղ վերցնենք մի այդպես խմբից, իսկ խումբը հասնելը շատ հեշտ է, ոնց գիտեմ մի 40,000-ի չափ պետ գալիս, թե ավելի քիչ, չէ 29,000-ը պետ գալիս, այստեղ գրածը տեսնում ենք, ուրեմն 29,000-ը գալիս ես հասնում ես այդ մի հատը, նշանակում է, որ դու կարող ես նույնիսկ ես սովորական աչոկներով, ես PGE աչոկներով գնաք նաև ուրիշ խումբ ավարտեք, և արդեն այդ խմբից վերցնեք հաջորդ այդ այդ 103 ռեյտինգ քարտին, օրինակի համար մեկ խմբից վերցնեք, օրինակի համար Մեսի, այդ առաջի խմբից է վերցնեք Արտուրին Լիվերպուլի, այնպես որ ամեն ինչը հնարավոր է, կարող եք այդ ձեպ փորձել, տեսնում եք, որ առանց դրանք այդ ստացվում է, ընդհանուր հավաքում եք 2600 աչոք, և այդ նշանակում է, որ 2 խաղացող Չեմպիոնների լիգայի վերցնում, արդեն 1600-ը պետք 201-երի համար,
Europa Liga-ի, իսկ մենք ունենք 2800, այդ նշանակում է, որ կարող ենք մենք նույնիսկ վերցնել 3101, եթե 2 խումբ անենք այդ ձև։ Եվ այդ ամեն ինչ անելով գալու ենք, ցինց այն դեսոնատով խաղացողները, եթե նորմալ սա անեն, գալու են ու վերցնեն միանգամից 3101, 2103 ռեյսինգ, ու այդ իրենց համար մեծ պլյուս է լինելու։ Իսկ արդեն կոնֆերանսիոնային լիգայի խաղացողները իրենք ոնց որ տենց պակա բացում ենք, բայց ամենաբարձր ռեյտինգը 97 ռեյտինգն է ու շատերին պետք են գալ։ Դե ինչ, այսքան էր, հիմա անցնենք արդեն Halloween-ին ու խոսենք Halloween-ից։ Գնացինք։ Դե ինչ, ժողովրդի մայ խոսում ենք Halloween-ից, ուրեմն Halloween-ը էլ նույն ձև ռազմիկաներ է, այստեղ գովազդ մենակ չկա, այդ է տարբերությունը։ Գալիս ենք ու այստեղից անպայման էս խաղն ենք խաղում, ինքը շատ հեշտ խաղ է, նույնիսկ տենց ավտոէկրա թողելով ինքը շատ հեշտ հաղթում է, ու ավելի շատ այս աչոկներից է վերցնում, նաև այս կոնֆետներից է շատ վերցնում, և այստեղ նաև անպայման այս խաղեր խաղալով վերցնում ենք նաև այս աբոնիմենտի աչոկները, որոնք արդեն ծախսում ենք այս սաբիցիայի աբոնիմենտում, և այստեղ տենց ուժեղ նվերներ չեն, բայց նորմալ նվերներ, այթե կարում եք արեք ու վերցրեք, էլ ինչ-որ պլյուս է։ Այստեղ արդեն հաջորդ փուլը, սա ինքը VS-ներ է, այս VS-ները անպայման ամեն օր 5 հատ խաղացեք, ու անպայման այս 20 գոլը խփեք, 20 գոլը խփելով այս 3 նվերները վերցնում ենք, նաև վերցնում ենք այս աչոկները, այս ինչ աչոկները ու ոնց կարանք վերցնենք, այս պիտի 2 օրվա համար է, այսինքն եթե 5 հատը մի օր եք VS-ները խաղում, 3 հատ հաջորդ օրը, մենք վերցնում ենք այստեղից այս 2005-ը PG-ի աչոկը, նաև այստեղից, եթե մենք 100 գոլ ենք խփում, այդ մի շաբաթվա ընթացքում, այստեղից կարող ենք պակ բացենք ու այստեղ հնարավոր մեզ տա վաման գիրտուկա կամ վարդի։ Եթե նույնիսկ այս 100-ներից տա, էլի մեզ պլյուսը։ Այստեղ նաև եթե մենք ընդհանուր սաբիցի ընթացքում 55 VS ենք խաղում, վերցնում ենք 3150 աչոկ, ու այդ մեծ պլյուսա մեր համար։ Այնպես որ այս սաբիցիաները, այդ VS-ները անպայման խաղացեք ու վերցրեք այս աչոկները, որոնք ձեր համար շատ պետքական լինելու, իսկ այստեղ մենք ծախսում ենք այդ կոնֆետները, եթե ուզում եք, որ ձեզ տարօրինակի համար խաղացող կամ այս նվերներից, ես խորհուրդ եմ տալիս բացենք այս, այստեղի շատ տենց խաղացող տալիս, իսկ եթե ուզում եք, որ ձեր այդ աչոկները կրկնվեն ու տենց համ նվերներ տա, համ կոնֆետ տա, որ ավելի շատ աչոկ ծախսեք ու կարողանաք այստեղից օրինակի համար գալ ու վերցնել այս 2500 աչոկը, դրա համար մեզ պետք է ինչ անենք, մեզ դրա համար պետք է, որ անենք այս մեկը, անպայման բացում եք այս մեկի մեջ, եթե այդ 100-ների համարը, որ 100 ռեյտինգ է բերում, օրինակ եմար ոնց որ տոլոյներ, այդ դրա համար կարակ այդ երրորդը բացենք, բայց թե տենց մի քիչ թույլ ռեյտինգա կամ ձեր պետքական խաղացող չի, դրա համար բացում եք մեկը, ու այստեղ ինքը կրկնվելով այդ ամենօրյա աչոկները ծախսելով 6 հեշտ լցվում է, ու այստեղից վերցնում եք այս 150 աչոկը ամեն օր, որը էլի մեծ պլյուս է ձեր համար։ Եվ այդ ձև ամեն ինչ անելով գալու ենք ու հասնենք վերցնենք այս 2500 աչոկը, և այդ աչոկներն է ծախսելու ենք այս խմբում։ Այստեղ ասեմ, որ մենք բեզդոնատ կարողանալ ենք վերցնել ամենաբարձրը 99 ռեյտինգ, իսկ արդեն 102 ռեյտինգների համար մեզ պետք է մեծ դոնատ, այդքան մեծ չի, բայց էլի դոնատը։ Իսկ եթե մենք ուզում ենք վերցնել այս Հերնանդեսին, ինքը ձևա որ լինի նույնիսկ առանց դոնատի, կարող է այնտեղ նաև ինչ-որ տենց քչություն անի, տենց մի 2500 ալմաս ծախսեք ու դրանով վերցնեք Հերնանդեսին 103 ռեյտինգ, ինքն էլ լեգենդի քարտ, այդ շատ լավ է, եթե ձև ունեք վերցրեք ու ծախեք կամ դրեք ձերթին։ Եվ իմ խորհուրդն է, որ դուք գաք ու վերցնեք այստեղ, ինչքան բուստ, փող, բան կա դրանք վերցնում եք,
ու արդեն էս 99-ի վրա տենց ժամանակ չէ ծախսում, եստեղ միջև այս բանը եկեք, ես ամյատն այմ, հա, այս միջև ես եկեք, եթե արդեն տեսնում եք, որ ձեզ այդ 99-ները պետ չեն, մեկա դրանց ծախելն էլ դժվար լինելու հետո, դրա համար կարիս ենք մեկ է արդեն այս մի կողմից են շարնակում ու ավելի շատ տենց փող ենք վերցնում, վերցում ենք նաև բուստեր, ռանկեր և ես աչոքներից ենց հավակելով տենց շատացնում ենք ու հետո մեզ այդ ամեն ինչ ավելի շատ պետք է քան թե միա չծախող 99 ռեյտինգը։ Դե ինչ, ես էլ մեր բաններ, հելովիններ, այստեղ նաև ասեմ, որ այստեղից տալիս է մեզ այս նվերները պատահականության սկզբունքով, հիմա ինձ արդեն բոլորը տվել է, ես ինչքան շատ բացեք, այնքան ավելի շատ է հնարավորությունը, որ այս նվերները կտա, դրա համար այս ճյուղերներ արեք, այն մի ճյուղերն է արեք, այդ 99-ների վրա էլ ժամանակ մի ծախսեք։ Իսկ այսօրվա վիդեոն դիտելու համար շնորհակալ եմ բոլորից հետ, նաև մի մոռացեք դրեք ձեր լայքերը, եթե բաժանորդագրվեք ալիքին, սեղմեն սանգակին, որ բաշտողնեք նոր վիդյոները, իսկ ես բոլորդ մաղթում լավոր, միշնոր հանդիպում։